Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրը մտնում է գործնական փուլ։ Հունիսի 15-ից հնարավոր է ուղարկել առցանց դիմումներ։ Կառավարությունը հաստատել է ծրագրի իրականացման կարգը։ Բնակարանի ձեռքբերման հավաստագիրը ևս կուղարկվի էլեկտրոնային եղանակով։ Հավաստագրի վրա լինելու է QR կոդ, որով անձինք կարող են բանկում սկսել գործընթացը։ Մինչև այդ պետք է ընտրեն աջակցության պայմաններին համապատասխանող բնակարան։ Առաջին փուլով աջակցություն է ստանալու 3 եւ ավելի անչափահաս երեխա ունեցող նաև զոհվածների ընտանիքները, ինչպես նաև ընտանիքներ, որոնց կազմում կա առաջին եւ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անդամ։ Հուլիսի 15-ից կկարողանան դիմել այն ընտանիքները, որոնք ունեն 2 անչափահաս երեխա, բայց տուն կառուցելու համար են դիմել։ Բնակապահովման նախագիծը երկարաժամկետ է, այն ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանի՝ ուղղակի տուն կառուցելու նախագիծ չէ, զուգահեռ կաջակցեն, որ մարդիկ պլանավորեն կյանքը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով համայնքները, որոնց տրվել են բարձր գործակիցներ եւ որտեղ արդեն կառուցվել են նոր դպրոցներ, մանկապարտեզներ ու ճանապարհներ, լավ կլինի ծրագրի իրականացման ընթացքում ակտիվություն ցուցաբերեն։ Վարչապետն անդրադարձել է նաև ջրհեղեղից տուժած բնակավայրերում վերականգնման աշխատանքներին։ Առաջնահերթ խնդիր է օգնել, որ տուժած, տարհանված բնակիչները հնարավորինս արագ իրենց բնակարաններ վերադառնան։ Գործադիրը կօգնի նորոգել, կահավորել բնակարանները։ Աջակցություն կտրվի նաև տնտեսվարողներին։ Առաջնահերթ դիտարկվում է վնասված մեքենաների խնդրի լուծումը։ Երկարաժամկետ ծրագրերով նախատեսում են կառուցել նոր կամուրջներ, դրանք ըստ Փաշինյանի կլինեն ոչ միայն տրանսպորտային ենթակառուցվածքներ, այլև կնախագծվեն այնպես, որ դառնան տվյալ համայնքի տեսարժան վայրերից մեկը։ Աղետի գոտում աշխատանքները խմբավորել են ֆիզիկական անձանց կամ տնային տնտեսությունների կորուստները չափագրելու եւ նրանց աջակցություն ցուցաբերելու ու իրավաբանական անձանց ուղղությամբ։ Իրավաբանական անձանց խնդիրների արագ լուծումը կախված կլինի, թե որքան թափանցիկ են եղել հարկային հարաբերությունները։ Հնարավոր է վնասված երկաթուղին շահագործվի նախատեսվածից ավելի շուտ։ Հոբարցի կամրջի հետ կապված ժամանակավոր լուծում է նախատեսվել, ժամանակավոր լուծում կտրվի նաև Խաշթարակի կամրջի հետ կապված խնդրին։ Աղետի գոտում գազի, ջրի, էլեկտրաէներգիայի մատակարարումը մոտ 98-99%-ով վերականգնված է։ 2.8 միլիարդ դրամ կհատկացվի 4 ճանապարհահատվածի շինարարության եւ դրանց տեխնիկական ու հեղինակային հսկողության համար եւ 2 ճանապարհահատվածի ավարտականների համար։ Գործադիրը հատկացրել է նաեւ ավելի քան 66 միլիոն դրամ, որպեսզի վերականգնվի Կիրանց գյուղի Սուրբ Երրորդություն եկեղեցին։ Գյումրու Մուշ 2 թաղամասում բնակարանամուտ է Հայաստան համահայկական հիմնադրամի կառուցած 2 շենքում 50 նոր բնակարան է հանձնվել։ Հայաստան համահայկական հիմնադրամը 88-ի երկրաշարժից հետո Գյումրիում կառուցել է 50 շենք, ավելի քան 500 ընտանիքի բնակարանով ապահովել։ 2015 թվականից սկսած հիմնադրամը տնակներում բնակվող 45 ընտանիքի համար բնակարաններ է գնել ու նվիրաբերել։ Մեր Գյումրի ծրագիրը մեկնարկել է 2019 թվականին։ 50 բնակարանով շենքերի շահագործումը ծրագրի երկրորդ փուլն է։ Առաջին փուլով 22-ին շահագործման էր հանձնվել 2 շենք ընդհանուր 36 բնակարանով, 50 երեխայի համար նախատեսված մանկապարտեզով եւ 2 արվեստանոցով։ 50 բնակարանով 2 բազմաբնակարան շենքերը կառուցվել են մեր Գյումրի ծրագրի շրջանակում Միացյալ Նահանգների Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ, բնակարաններն ամբողջությամբ կահավորված են։ Դրանք բնակիչներին 10 տարի անհատույց օգտագործման հանձնվեցին, որից հետո միայն նրանց սեփականությունը կհամարվեն։ Ծրագրի շարունակականության մասին դեռ պաշտոնական տեղեկություն չկա։ Գյումրու քաղաքապետարանի պաշտոնական տվյալով դեռ 2400 տնակ կա քաղաքում, որոնց մի մասը սակայն բնակեցված չէ։ Կառավարության որոշմամբ մինչև 2027 թվականը երկրում այլևս տնակներ չեն լինելու։ Սևանա լիճ 2050 տեսլականին հասնելու եւ արդյունավետ գործողությունների պլան ունենալու համար մշակվել է Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման 2024-30 թվականների ռազմավարությունը։ Փաստաթղթի մշակմանը ներգրաված շահագրգիռ կողմերը հավաքվել են քննարկելու հիմնական ուղղություններն ու արդյունքները, որ ներկայացնեն կառավարության հաստատմանը։ Առաջինը դա ջրի քանակն է, գործողություններ միտված ջրի քանակի բարելավմանը, երկրորդը ջրի որակն է, որը եւս ընդգրկում գործողությունների ցանկ է նախատեսում, եւ երրորդը դա միջոլորտային գործողություններն են, այսինքն գործողություններ, որոնք նախատեսում են միջազգային ոլորտների համակարգում եւ այլն եւ այլն։ Եվ այս ամենում շատ կարևորվել է բոլոր շահագրգիռ կողմերի եւ համապատասխան այլ ոլորտների ներգրավվածությունը եւ բալանսավորումը ռազմավարության մեջ։ Ռազմավարության թիրախում Սևանի էկոհամակարգի առողջացումն է, որի համար մշակվել է հնգամյա գործողությունների ծրագիր, հստակ ֆինանսական հաշվարկներով, կատարողներով ու համապարփակ ռիսկերի գնահատմամբ։ Փաստաթղթում նշված են նաեւ այն միջոցառումները, որոնք կկայունացնեն ջրի մակարդակն ու որակը։ Ռազմավարությունը մշակել է Civita AM-ը Սևանա լճի շրջակա միջավայրի պահպանություն ծրագրով, որը համատեղ ֆինանսավորում են Եվրամիությունն ու Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման նախարարությունը, իրականացնում է GIZ-ը եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.4%-ով, կազմելով բարելի դիմաց $82.12. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.5%-ով, կազմելով բարելի դիմաց $77.89. Ոսկու միջազգային գինն աճել է 0.1%-ով և 1 ունցիայի դիմաց հասել $2,319.6. Bitcoin-ի արժեքը վերջին 1 օրվա դրությամբ բարձրացել է 0.4%-ով և կազմել 1 հատի համար $67,016. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հունիսի 14-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 388 դրամ 49 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 415 դրամ 57 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 40 լումա.